Հիան բանակցությունների հետ կապված ինչ կարող եք ասել։ Հա, բայց ձեր կարծիքը դուք Երևանում, այս բոլոր հարցերին Երևանում մենք ձեզ չենք կարող հանդիպել։ Ինչու՞ չեք կարող։ Զբաղված եք։ Չէ, դուք ցավոք սրտի դուք հաճախ չեք։ Մեկ հարց խնդրում ենք գոնե։ Շատ լավ, շատ լավ։ Մեկ ընդհանրը մեկ գնահատական։ Ժողովուրդ ջան, նախագահ, մեր նախագահ բան չի։